Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Սոսը չի գալիս Աննայի սիրո հետևից, գալիս ա վրեժի հետևից։ Միակ մարդը, ով պիտի բոլորից վրեժ լուծի, էդ Աննան ա, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Սոսի վերադարձը շատ ուշացած է, ինձ թվում է, ոչինչ էլ չի փոխվի։ Սոսը դրական կերպարից վերածվեց բացասականի՝ ամուսնանալով Լիլիթի հետ։ Բագրատը սանձեց Աննայի ու Սոսի սերը, իսկ մյուս աղջկան՝ Լիլիթին, թույլ տվեց, որ ամուսնանա Սոսի հետ։ Սա ուղղակի աբսուրդ է, ինչու Բագրատը նման քայլի դիմեց, ո՞րն էր իրական պատճառը, հարց են ուղղել հետևորդները։ Աննան ինչու Անգելինային էլ չի նմանեցնում իրեն կամ Սոսին, թե՞ մենակ տղան Արամն է նման Սոսին։ Ինձ թվում է, Արամը մոր պես խորամանկ ա, բայց նա դիվանագիտորեն և խելացիորեն կօգտագործի ու ամեն բան տեղը կգցի, գրել են հեռուստադիտողները։ Էս կինոյում սաղ իրարից բան են թաքցնում, բայց իրականում սաղ նույն թեմայի շուրջ ա։